Ձեզանից յուրաքանչյուրի արժանի ապրել, հարուստ և զարգացող քաղաքում, ունենալ աշխատանք և վստահություն երեխաների վաղվա հանդեպ։ Ես ուզում եմ նոր շունչ տալ Գյումրիի տնտեսությանը, դարձնել քաղաքը արտաքին ներդրումների համար առավել գրավիչ։ Ես կարող եմ գամել կառավարության ուշադրությունը դեպի Գյումրին և գյումրեցիները։ Ընտրիր զարգացող և կայուն ապագա։ Կանգնիր իմ կողքին և փայլենք միասին դեպի մեր երազած Գյումրին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։